Վերջին տարիներին Հայաստանի ռազմաարդյունաբերության ոլորտի հատկացումները երակի աճ են գրանցել։ Ըստ բարձր տեխնոլոգիական արդյունաբերության նախարարի, այս տարի ոլորտի պետական ֆինանսավորումը կազմել է 4.6 միլիարդ դրամ։ Ներդրումները կենտրոնացվել են հատկապես հրազենային զենքերի, տարբեր տրամաչափի արկերի, ականանետերի ու ռազմական այլ տեխնիկայի արտադրության մեջ։ Այն հնարավորությունները, որոնք որ ստեղծվել են 2021 թվականին, արդեն իսկ ի վիճակի կլինեն մեր տեղական, ուրեմն պահանջարկը, ռազմական ամբողջությամբ արտադրանքը բերել Հայաստան։ Աշխատանքներ են տարվում նաև հարվածային ու հետախուզական ԱԹՍ-ների արտադրության ուղղությամբ։ Ըստ Հակոբ Արշակյանի, հետախուզական անօթաչուներն իրենց չափորոշիչներով չեն զիջում արտասահմանյան իրենց մրցակիցներին և լայնորեն կիրառվել են Արցախյան վերջին պատերազմի ընթացքում։ Հետախուզական, ուրեմն, նյութերը չեն հրապարակվում։ Հարվածայինի մասով պետական փորձարկումները որոշ դեպքերում արդեն անցնում են, այս փուլում են, և կանցնեն ռազմական փորձարկումներ ու սերիական կգնան։ Ֆինանսավորումը շարունակվում է նաև ռադարային ու կապի համակարգերի, նաև օպտիկա-լազերային տեսադիտարկման համակարգերի մշակման ու արտադրության նպատակով։ Օպտիկական տեսադիտարկման համակարգերի մասով նույնպես մենք ունենք բավականին լուրջ մշակումներ, արդեն իսկ արտադրական հզորություններ, առաջիկայում դրանք նույնպես կընդլայնվեն և ավելի մեծ հնարավորություններ կստեղծվեն, թե մեր զինված ուժերի ձեռքբերումների տեսանկյունից և թե արտահանման տեսանկյունից։ Մշակվել են նաև թոքերի արհեստական շնչառության սարքերի 5 առանձին տեսակներ, դրանք կլինիկական փորձարկման փուլում են։ Նազելի Ստեփանյան, Մհեր Կիրակոսյան, Էպիկենտրոն։